Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Ռաֆայել Քոթանջյանը։ Այսօր հունիսի 16-ին տեղի ունեցել վերջին հրաժեշտը սիրված արտիստի հետ։ Նրան հրաժեշտ տվեցին Ծափերով։ Հավելենք, որ Ռաֆայել Քոթանջյանը ծնվել է Թբիլիսիում, 1946 թվականին տեղափոխվել է Երևան։ 1964 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը։ 1964-ից 66 թվականներին աշխատել է Զանգեզուրի Շիրվանզադեի անվան թատրոնում որպես դերասան և ռեժիսոր։ 1966-ից 68 թվականներին եղել է Արշալույս երիտասարդական թատրոնի դերասան։ 1968 թվականից 70 թվականները սովորել է Մոսկվայի հեռուստատեսային ռեժիսուրայի բարձրագույն դասընթացում։ 1970-ից 93 թվականներին աշխատել է Երևանի Հրաչաղափլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան և ռեժիսոր։ Խաղացել է բազմաթիվ ներկայացումներում և ֆիլմերում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։